Nachdem wir Chors Ashwatankhain Khambel Khan, Sozialakan, Tantesakan, Khaakakan, Yevenakan. Dort heute kam Patria Kutschuna Mek Hazarohunesh, Mek Hamanachagahi, Yevirko Hazarohunerum, Hamanachagahi, Terakanari, Bastonesh. Also, wir haben hier sehr gut in der Volortain, Hertogtabarkem, Sozialagan, Hagarogum, in der Kanum, Schestaderum, Arbeitserkantakam, Volortivera, konkret sehr gut in der Berunes, Innovation, Katuchan, Jev, Jev Ramunchan, Votum, Jev, Arvillian, Gorzekirchan, Jev Kernerum, Katakan, Barakumneri, Jev, Alt Gorzentasneri, Vera Berale. Քաղաքական հանձնաժողովում քննարկում էր խորհրդարանական վերահսկողության այդ մեխանիզմների բարձրացման հաշվետվողականության թեմային էր անդրադարձվում։ Տնտեսականում հիմնականում ուրեմն թե ԵՄ տարածքում և թե արևելյան գործընկերության երկրներում թվայնացման քաղաքականության միջոցով տնտեսական աճի բարձրացման հարցերն էին քննարկվում և Energetik massiv, Arhasarak, Hamagortakishan, Handleiman, Aktivatsman, Mansiner, Kostekeno. Neshemvosh, Heidekam Papila, Kutsunam, Nafir Varaji, Rachev, Kanzirer, Dreminchev, Meg Brüssel, Meg Nedermeng, Rohov, Kumaratin, Kiev, Himnakam, Mes Hamar, Kanzirer, Haskanalute, Ինչ հարցերն ենք առհասարակ պատրաստում բարձրացնել այդ միջազգային հարցակում, ինչ խնդիրները հայկական պատվիրակությունը իրար չեն դնելու և դրանցով առաջ նորսվելու։ Այո, մեզ համար չափազանց կարևոր է լինել միջազգային հարցակներում Եվրանեստում որպես խորհրդարանական դիվանագիտության մեկ հարցակ, չափազանց պրոակտիվ, գիտեք, որ նախկինում դարը փորձենք ունեցել և չի բացառում, որ հետագայում չեն կարողանա դրանից խուսափել, մասնավորապես թե հայկական, թե ադրբեջանական պատվիրակությունների միջև, հա, այդ լարված հարաբերությունների, բայց լինելով պրոակտիվ, միևնույն ժամանակ մենք մեզ համար խնդիր ենք դիրել լինելու չափազանց կարուսողական։ Այսինքն մեր թեկուզ և երբեմն առանձին դեպքերում նկատվող հարցակողական կամ նախահարձակ լինելու մարտավարությունը բացառապես լինելու է ծրագրային դրույթների, ծրագրային բանավեճերի շուրջ։ Ես կարող եմ վստահաբար ասել, որ գոնե թե առաջին տպավորությունը եվրոպացի մեր գործընկերների մոտ չափազանց դրական էին, ես ուզում եմ մեջ բերել ուղղակի նրանց խոսքերը, որ հաջողորեն զարմացած էին և իրենց համար անսպասելի, որ առաջին անգամ լինելով Եվրանեստի ներգրավված լինելով Եվրանեստի աշխատանքներին, հայկական պատվիրակությունը այդ աստիճան կարուսողական և ակտիվ կլին։ Մեր պատվիրակության անդամները մշտապես ներգրաված էին բոլոր չորս հանձնաժողովների աշխատանքներին և ես կարող եմ նաև ասել, որ միակ պատվիրակությունը, որ ամբողջ կազմով 10 անդամներով 2 աշխատանքային օրերին ամբողջովին մասնակցել են աշխատանքներին։ Սա նաև խոսում է այն մասին, որ մենք նախ ես ինձ թույլ կտամ ասել, որ մենք ունենք շատ ուժեղ պատվիրակություն, մարդիկ, ովքեր կոնկրետ ոլորտային մասնագետներ են, խորը գիտելիքներ ունեն ոլորտներում առկա թե խնդիրների հրավերների և հնարավորությունների վերաբերյալ, և մենք նաև ես ինձ թույլ կտամ խոսել, իհարկե նաև ընդդիմադիր գործընկերներս հնարավորություն կունենան նաև անդրադառնալ այս թեմային, բայց կարող նաև խոսեն ամբողջ պատվիրակության անունից, որ բոլորս կարծես թե տրամադրված ենք շափազանց կարուսողական լինելու այս հարթակում և խնդիրներ լուծելու։ Անգամ ոչ ֆորմալ հանդիպումների ժամանակ, երբ խոսքը գնում էր Հայաստանի և Ադրբեջանի միջև հնարավոր, հա, այդ այսպես ասած կրախոցների կամ բանավեճերի հարցին, ես ուզում եմ նշել, որ այո, մենք շատ խնդիրներ տեսնում ենք, որ օրինակ Ադրբեջանում
հանրակրթական դպրոցներում առկա հայատյացությունը, այլատյացությունը, հակահայ քարոշությունը մանկահասակ երեխաների շրջանում եւ այստեղ, բայց ես միևնույն ժամանակ հստակ շեշտադրում եմ արդ, որ սա բացառապես լինելու է ծրագրային եւ կառուցողական դաշտում, այլ ոչ թե ինքնանպատակ հարևան երկրին քննադատելու, բախարակելու հերթական փորձ։ Սա նաև ուզում եմ նշել, որ դրական արձագանք կտա նաև Եվրախորհրդանի մեր գործընկերների մոտ։